Անվտանգ ճանապարհային երթևեկությունը ապահովելու նպատակով ճանապարհային ոստիկանության երկրորդ սպայական գումարտակի ծառայողները սեպտեմբերի 12-ից 19-ը մարզերում բացառությամբ Շիրակի եւ Լոռու մարզերի պարբերաբար իրականացրել են ուժեղացված ծառայություն, հայտնաբերելով ճանապարհային երթևեկության կանոնների 2252 խախտում, պահպանվող հատուկ տարածքներ տեղափոխելով 17 տրանսպորտային միջոց։ Հայտնաբերվել է ոչ թափ 18 վարորդ, 7 մեքենա շահագործվել առանց ապապայմանագրի, 3-ը թաղանթապատ հատված դիմապակիով, 51-ը ոչ սահմանված հատվածում փակցված համարանիշերով, 3-ը առանց համարանիշերի։ Բացի այդ 6 վարորդ տուգանվել է վարելիս ծխելու համար։ Նմանօրինակ ուժեղացված ծառայությունները պարբերական են։